Ըստ իս նիստը նախագահող պարոն Դիլյանյանը արդեն բոլոր անհրաժեշտ բարձրաբանումները տվեց, այդ մասով ավելացնելու բան չունեմ։ Բայց ինչու է ընդդիմությունն ասում, որ դա պնդում է։ Ընդդիմությանը հարցրեք։ Պարոն Գրիգորյան, ԿՀ նախագահին հարց հնչեց, թե ինչու է միայն 4 օր անց պարզ դարձել, որ այդ քվեարկությունների հետ կապված խնդիր կար։ Ես տենց չեմ կարծի, ես ոչ թե ես շատ ուշադիր չեմ լսել, անկեղծ ասեմ, որտեղ մեզ չէր ուղղված հարցը, բայց կարծես թե պարոն Շաթյանը հարցեց, ինչի 4 օր հետո նոր գործողություն կատարեցիք, ոչ թե 4 օր հետո պարզ դարձավ։ Չգիտեմ ինչքան դա ձեր հարցի տեսանկյունից էական, բայց ասի ամեն դեպքում ճշգրտ եմ, ոնց որ թե համարեական խնդիր է թե ոչ։ Ես անկեղծ ասեմ, ես բնականաբար ենթադրում եմ, որ եթե դատարանը եւ զեկուցող դատավորը նման հարց է տալիս, ուրեմն դա էական նշանակություն ունի, բայց անկեղծ ասեմ, ես չըմբռնեցի ինչին էր ուղղված այդ հարցը, բայց ամենայն հավանականությամբ այս դեպքում իմ ըմբռնման խնդիրն է։ Բայց Տաթևիկ Սողոյանն ասում է, որ Սեդա Սաֆարյանը ԿՊ-ի թեզերն է առաջ տանում։ Հիմա նորից վերադարձանք առաջին հարցին, որին արդեն պատասխանեցի Արփիջան։ Այդ հարցից չեք պատասխանել։ Պատասխանեցի, ասացի, որ կարծում եմ այդ բոլոր կոմենտների հետ կապված նախագահ դատավորը արդեն բավարար բարձրաբանում տվեց, բայց ես որպես ԿՊ ներկայացուցիչ եմ։ Ես էլ որպես ԿՊ ներկայացուցիչ բարձրաբանում եմ, որ լրացուցիչ հայտնելու բան այն դիրքորոշմանը, որը հայտնեց պարոն Դիլյանյանը, ես չունեմ։